իմ սիրելի հարցը իրականում իմ կարծիքով մտքեր փոխող է այս ամեն ինչը, այ ինչը այլ կերպ կանեիդ իմանալով արդյունքը։ Դիտարկելով դիմումս երևի ավելի շատ ժամանակ հատկացնեի step 2-ին, որպեսզի ավելի լավ պատրաստված լինեի։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև միշտ համալսարանի տարիներից սովոր եմ եղել, որ իմ ամենալավ կողմը պետք է լինի լավ բարձր գնահատականը, իսկ այս դեպքում ես կոտրեցի այդ կարծրատիպը ու փորձեցի գնալ իմ նպատակի ու երազանքի հետևից, ոչ թե լավ գնահատականի, եւ արդյունքում ես գոհ եմ։ Իրականում ես համարում եմ, որ նույնիսկ այդ փոխել պետք չի, որովհետև նայ դու ունեիր նպատակ, դու գնացիր ու վերցրիր այդ նպատակը, ու այդ գնահատականը բացարձակ ոչ մի դեր չունեցավ, փաստացի գնացել համալսարանական հիվանդանոցում մաճ ես եղել, իսկ ում ենք վերջապես ազգովի կոտրենք այդ գերանցածիկի սինդրոմը։ Ես էլ ինչ-որ սուպեր բարձր բալ չեմ ստացել, դու էլ գիտես, ես էլ ինչ-որ յուրատուկ պարապատ չեմ եղել, դրա համար ինձ թվում է ու բարի ընդունենք, որ մեր բալերը համատած բոլորը իրականում բարձր եմ եղել։ Երևի այս դեպքում ճիշտ կլինի հայտնի գրքի խոսքերը ցիտել, որ խելացի մարդկանց համար երկար ուսումնասիրել եւ սովորելը անընդհատ հետաձգելու լավագույն մեթոդն է։ Բոլորը ինձ հարցնում են ինչն է ամենաբարդը, ինձ ուրիշ գաղափար է հետաքրքիր, ինչն է եղել ամենահեշտը, անսպասելի, զարմանալի հեշտ քո համար։ Կարծում եմ OET-ներ, քանի որ նպատակադրել էի 1 ամիս պատրաստվել քննությանը, բայց ընդամենը ժամանակս ներեց 10 օր։ Իրականում ինձ համար էլ OET-ն ամենահեշտը եղել, այ ունենալով ամբողջ այս կենսափորձը, անցնելով ամբողջ այս տարիների ճանապարհը եւ ամենակարևորը հաջողությամբ ամփոփելով այն, սիրում եմ արտահայտություն հաղթողի դիրքից արդեն, ինչ խորհուրդ կտաս այն մարդկանց, ովքեր ուզում են սկսել, բայց վախենում են, կամ սկսել են, բայց ինչ-որ դժվարություններ ունեն, այ ինչ մի խորհուրդ, ամենակարևոր խորհուրդը կարող ես տալ։ Ինձ թվում է լավագույն խորհուրդը կլինի, որ այդ ընթացքը վայելեն, քանի որ շատ բան ենք ձեռք բերում, թե մասնագիտական, թե մարդկանց հետ շփման հարցում, եւ եթե չվայելենք այդ գործընթացը, ուղղակի շատ ծանր կլինի։ Հենց այդ իմ գաղափարն ես գողացել ինձանից, ճիշտն ասեմ։ Դե կարծում եմ նույն գաղափարին ենք եզրահանգում շատերս անցնել։